Միանալու պես փորձեք տարածել այս նյութը, որտեղ ի վերջո մենք գործ ունենք անելու եւ բավականին շատ գործ կա անելու, դրանում ոչ ոք չի կարող կասկածել։ Ուզում եմ այսօրվա այս իմ եթերը սկսեմ մի հարցով։ Դուք ո՞նց եք վերաբերվում հայատյաց մարդկանց, ինչպես եք վերաբերվում, երբ գիտեք, որ մարդիկ հայատյաց են, անկախ դրանից նա հայախոս է, հայալեզու է, թե օտարախոս է, օտարազգ է եւ այլն, անկախ դրանից, ինչպես եք վերաբերվում, երբ ձեր սեփական ազգի հանդեպ ատելությամբ է լցված ձեր դիմացինը, ձեր մասին խոսողը, ձեր ազգի մասին խոսողը։ Ինձ համար դա սարսափ է առաջացնում, իսկապես սարսափ է առաջացնում, որովհետև չգնահատված լինելու այդ երևույթը իսկապես սարսափելի է ցանկացած մարդու համար։ Կլինի դա որևէ մարդ իր ընտանիքում որևէ գործունեություն նվիրվածություն անելուց հետո չտեսնել գնահատականը այդ ընտանիքի կողմից կամ պարզապես որպես մասնագիտական լուրջ ծառայություններ ներկայացնելուց հետո չգնահատվել իբրև մասնագետ, այլ ավելի շատ քարկոծվել ոչ մասնագետների, ոչ պրոֆեսիոնալների կողմից, իբրև ազգ տված լինելով աշխարհին նորարարություններ, գիտություն եւ այլն եւ դրանից հետո չգնահատվել դրանով, այլ քեզ զգաս այս տեսակ անտեր եւ անտեսված վիճակում դա բնականաբար ծնունդ է առնում հայատյացությունից, այսինքն հայի հանդեպ եղած ատելությունից։ Նույն այս քաղաքում, որտեղ որ հիմա ես բնակվում եմ, որտեղ որ ես հիմա գտնվում եմ այս պահին Գլենդել քաղաքում, քաղաքի քաղաքաշինության եւ տնտեսական զարգացման կարելի է ասել 50%-ից ավելը դա հայերի շնորհքն է եւ հայերի աշխատանքն է, հայերի ջանքն է, եւ երբ օտարների կողմից նկատում ես ատելության զգացողություն հայերի հանդեպ, կլինի դա ընտրությունների ժամանակ ավելի ակնհայտ կամ կլինի դա պարզապես տարվա կտրվածքով ցանկացած ժամանակ, դա սարսափ է առաջացնում, չգնահատված լինելու եւ մի տեսակ անշնորհակալության զգացողությունը դիմացինի կողմից դա իսկապես սարսափ է առաջացնում եւ դրա պատճառով մենք յուրաքանչյուրս փորձում ենք անել ավելին, անենք երևի ինչ որ բաներ, որոնք որ տեղին չէին, պետք չէին, որովհետեւ կլիներ որ խոզերի առաջ մարգարիտներ ենք շախտվել եւ մեկը այսպես թե այնպես չեն հասկանալու։ Գիտեք, այ երբ որ հայատյացությունը գալիս է հայերի մեջից, հայախոսների, հայալեզուների մեջից, դա իսկապես ուղղակի ես չեմ էլ կարող բառեր գտնեմ առանց վիրավորելու եւ չեմ ուզում հենց ստույգ վիրավորանքներով, որովհետեւ գիտեք ինչ, օրվա վերջում մեր ընդհանուր պատկերն է վնասվում, օրվա վերջում մեր ընդհանուր երևույթը իբրև ազգ վնասվում է, նմանվում ենք ցեղատիպի կամ ինչ որ մի բանի, հասկանում եք, եւ դա մեզ ձեռնատու չէ, որովհետեւ հենց այդ պատճառով է, որ մենք եթե մեր տեսակը ազգից վերածենք ցեղատիպի եւ այլն, մենք ավելի շատ կկորցնենք մեր եղած տարածքները, արդեն պատմության ընթացքում, երբ հետ ես նայում եւ անդրադառնում, թե ինչեր ես կորցրել ազգիդ իմաստով, հզորությանդ իմաստով եւ ընդհանուր արժեքների արժեհամակարգի իմաստով, ուղղակի սարսափելի է, անընդունելի է։ Բայց, գիտեք, այսպես կասեմ, հա, մի փոքր վիրավորանքով, հույսով եմ, որ հարվածը ուժեղ կլինի այդ վիրավորանքի, բայց ինչպես կարող է մի աղջիկ գրել, թե գիտեք, Երանի թուրքը գա մտնի եւ բոլոր Նիկոլի ընտրողներին սպանի, մտնի Հայաստանի տարածք եւ բոլոր Նիկոլի ընտրողներին սպանի։ Այսինքն ով կարող է լինել այսպիսի մի անձ, կարող է լինել մի ժամանակին
աբորտի վրա գումար խնայած ծնողի զավակ, հասկանում եք, այդքանով սահմանափակեմ այդ մարդուն բնութագրելը, թե ինչ տեսակ մարդը կարող է նման արտահայտություն անել։ Գալով մեր ուրեմն անելիքին, գիտեք ինչ, թող ոչ ոք իրեն չդնի ինչ-որ էլիտայի տեղ, զարգացած ինչ-որ, չգիտեմ, հայի ամենալավ և ամենաերանելի տեսակի տեղ և մտածի, որ են հասարակ քաղաքացին ինչ որոշումներ, որ անում է, այդ իրա որոշումները ոչ մի կոպեկ չարժեն։ Եվ պետք է այդ կարևորագույն որոշումները արվեն միայն չակերտավոր էլիտա կոչվածների կողմից։ Այն հասարակ քաղաքացին, հասարակ ժողովուրդը չի կարող մասնակցել դրան։ Նրանց մասնակցությունը կարևոր չէ։ Նրանք անիմաստ մարդիկ են, անարժեք մարդիկ են, հասկանում, այս տեսակ բաներ թող ոչ ոք իրան թույլ չտա մտածելու անգամ, քանի որ ժողովուրդն է որոշողը, ժողովուրդն է հաղթողը, ժողովուրդն է ապագան, ժողովուրդն է ուժը, որին պետք է ենթարկվի ցանկացած չինովնիկ։ Գիտեք, եթե գնում ես հետ և նայում ես, որ տարիներ շարունակ, այսօր խոսում են անգրագիտության մասին, մարդիկ երբեմն խոսում են իրենց բառերը չեն կարողանում ճիշտ բառակապակցությունները կազմել և այլն, և ասում են, այդ անգրագետները սենց ասեցին, այդ անգրագետները նենց ասեցին, ժեխեր, չգիտեմ ինչեր և այլն։ Գիտեք ինչ, այդ տարիները, որ հետ ես գնում և տեսնում ես, թե կրթական համակարգին ինչ տեսակ վնասներ են տրվել, երբ որ դասատուները վախեցել են մեր ժամանակ, ցավոք սրտի սովետական ժամանակում, դասատուներին մենք այնքան էինք հարգում, այնքան էինք լսում, այնքան էինք ենթարկվում, որ անգամ չենք պատկերացնում, որ նրանք էլ մեր նման մարդ են, մեզ թվում է նրանք գեր մարդ են, մեզ թվում է նրանք հաց չեն ուտում, մեզ թվում է նրանք, այսինքն իրանք էլ էին այնքան կոռեկտ ու պարկեշտ, որ իրանք իրանց ուրիշ ձև էին պահում մի տեսակ։ Բայց գալիս է մի ժամանակ, որտեղ որ այդ դասատուն, եթե քո լակոտիտ վրա ջղայնանում է, կարող է ախրաննիկներիդ ուղարկես ու ծեծեն այդ դասատուին։ Ու այդ դասատուները արդեն սկսեն կամաց իրանց ավելի ստրկացած, ստորացած վիճակում զգալ և չզբաղվել նրանց թե կրթությունով, թե դաստիարակությունով, թե և այլն։ Այսինքն, երբ որ դու քեզ համարում ես էլիտա և չես թողնում, որ այն մարդիկ, ովքեր որ պետքա քո զավակներիդ կրթության վրա, նրանց զարգացման պրոցեսի վրա ունենան իրանց ազդեցությունը, որով կարելի է հետագայում հպարտանալ։ Ես հպարտանում, խոնարհվում եմ այն բոլոր իմ ուսուցիչները, ովքեր ողջ են, իրանց ձեռքերն եմ համբուրում և իրանց շնորհակալություն եմ ասում, թեև մինչև 7-րդ դասան եմ Հայաստանում հասցրել դպրոց հաճախել, ովքեր որ չկան, մինչև իմ կյանքի վերջը ես նրանց վառ հիշատակը կպահեմ միշտ իմ սրտում։ Եվ ամեն անգամ, երբ իմ համադասարանցիների հետ ես հանդիպում եմ, մենք անընդհատ հիշում ենք մեր ուսուցիչներին, ուսուցչուհիներին և անընդհատ գովքով ենք նրանց մասին խոսում։ Եթե համակարգը ընդհանուր ինչ-որ վատանում է, եթե մարդկանց հաց փորի ստրուկի վիճակի մեջ են ուզում պահած լինել, և ձեզ թվում է դեռ այդ մարդիկ են, որոնց կարող եք դուք ուղղակի թելադրանքով գնալ, ասեմ, որ առողջացել են այդ մարդիկ, բուժվել են, լավացել են։ Այդ մարդիկ հասկացել են, որ իրանց կամքը ինչ-որ միտեղ կհասնի, եթե միավորվեն։ Ու սա ձեզ վառ ապացույց, այսօր և 3 տարի առաջ, ձեզ վառ ապացույց, որ երբ որ համախմբվի ազգը, երբ որ համախմբվի ժողովուրդը, երբ որ նրանք հասկանան իրանց անելիքը գնահատվելու է, իրանց գլխին անընդհատ ինչ-որ մտրակով չեն հարվածելու, թիկունքից չեն խփելու, չեն վնասելու, ինչ-որ համակարգ չկա, որ չես կարող գնալ մեկին բողոքել, որտև բոլորն էլ իրանք են։ Այդ վիճակից դուրս, այդ ժամանակ, հիմա պարզ ապացուցեցին, մարդիկ այն ժամանակ ապացուցեցին, որ կարող են հաղթահարել, և հիմա էլ ապացուցեցին, որ անկախ ամեն ինչից, թե ինչեր կծախսեն, ինչեր կգործադրեն, ինչ ուժեր և այլն, ժողովուրդը ավելի ուժեղ է։ Ժողովուրդ, մենք ստեղծագործ ազգ ենք, մենք կարող ենք շատ բաներ անել, դուք ստեղծագործ ազգ, ստեղծագործ ժողովուրդ։ Մենք պետք է ուղղակի գնահատենք, տեսնենք մեր շուրջը ինչեր կա, ինչերից կարող ենք հասարակ մի բան, հա,
Այդ արեստավոր այդ շնորհքով մարդիկ, ովքեր որ անընդհատ արտադրում ինչ-որ մի բան ստեղծում են, անընդհատ ինչ-որ բան անում են։ Դրա համար ինչ-որ վերնիսաժ է ստեղծվել, վերնիսաժի առևտուրով այդ մարդիկ ինչքան որ կարող են, կարողացել են բնականաբար մինչև հիմա ապրել են։ Գիտեք, իսկ եթե հարթակներ են ստեղծվում, որ այդ հարթակների միջոցով այս մարդկանց առևտուրը ավելի գլոբալ կարա դառնա, եւ մենք հայերս անընդհատ սատար ենք։ Ումից ենք բողոքելու, ոչ մեկից։ Ապրանքը արտակարգ ապրանք։ Եվ մենք կարող ենք այդ ապրանքատեսակից օգտվել։ Եվ մի գաղափար, որը ծնվել է պատերազմի ժամանակ, հա, buyarmenian.com, մտեք, գնացեք ձեր առևտուրը, ամեն ինչ, Ամերիկայից կամ որևէ այլ երկրից, ձեր առևտուր արեք, թող հայ արտադրողը ունենա իր սպառման միջոցները ավելի լայնացված, ավելի թող հզորանան։ Ով է հզորանում օրվա վերջում։ Նստենք մենք չանենք այդ բաները, ենթադրենք այդ հայ սպառողին, ոչ մի հայ սպառող, ոչ մի հայ մարդ, ժողովուրդ, կարիք չունի ոչ մի ողորմության, ոչ մի նման տեսակ բաների, հա։ Այն մարդիկ, ովքեր որ կարող են իրենք իրանց քրտինքով, իրենք իրանց շնորհքով, իրենք իրանց հունարով ինչ որ մի բաներ ստեղծեն, այդ մարդիկ թքած ունեն որևէ ողորմության վրա։ Եվ եթե մենք գիտակցենք, որ գիտեք ինչ, մենք օգտվելով հայկական ապրանքանիշից օգնում ենք մեր երկրի զարգացման process-ին եւ ոչ թե շնորհակալ եմ Նելի Ասատրյան ջան, որ դա տեղադրեցիր։ Շատ շնորհակալ եմ։ Այնց դրա մասին եմ ես խոսում։ Մենք պետք է հասկանանք, որ եթե մենք օգտվում ենք օտարի ապրանքից եւ հետո գալիս է ժամանակ եւ մենք հասկանում ենք, որ այդ օտարները ընդհանրապես մեր մասին ոչ մի բանով չեն հետաքրքրվում, թե մեր գլխին կասետային ռումբ է նետվում, թե ֆոսֆորային ռումբ եւ այլն թքած ունեն այդ ամեն ինչի վրա, ուրեմն մենք եթե մերը առնեինք, եթե մեր երկրի մեջ ցանկացած արտադրող ավելի հզորանար, տնտեսական վիճակը ավելի զարգանար, ավելի բարեփոխվեր եւ այլն, ըստ երևույթի եւ համակարգը, որտեղ որ մարդիկ գիտակցում են, որ գիտես, եթե աշխատում ես, նաեւ հարկեր պետքա տաս։ Ինչի մարդիկ մենակ մնան են ցածր շեմի վրա, որտեղ որ հարկեր չեն տալիս։ Հեղափոխությունից հետո եկած հարկային օրենսդրության համաձայն այդ շեմը անցնեն, սկսեն հարկեր վճարել, երկիրը ավելի զարգանա, ավելի մեր բյուջեն ավելի մեծանա եւ այլն։ Տեսեք, հայատյացությունը, այդ տեսակ ապրանքներին հակառակ գնալը հայատյացություն է։ Համահայկական գաղափարներին դեմ խոսալը, թունավորելը համահայկական գաղափարները, օրինակ համահայկական հիմնադրամ, դրան հակառակ խոսալ, թունավորելը այդ երևույթը, դա հայատյացություն է, դա սրիկայություն է։ Եվ եթե մենք պետքա շարունակենք մեր բոլոր մեզ միավորող մարմինները քանդել, փլուզել, ուրեմն մեր մեջ ինչ-որ մարդիկ կան, որոնք որ թշնամիներ են, որոնք որ օտարներ են, որոնք որ եկել են բաժանիր, որ տիրեսը իրականացնեն։ Որտեվ երևի գիտակցում են, որ գիտեք կամաց-կամաց հզորանում են սրանք, կամաց-կամաց սկսում են զարգանալ, կամաց-կամաց ավելի միավորվում են եւ այլն, եկեք գնանք ու սկսենք քանդել, ինչ է նշանակում ամբողջ երկրագնդով մեկ, սրանք ստեղծել են մի հատ համակարգ, որտեղ որ իրանք բարեգործական հիմնադրամ են ստեղծել եւ այդ բարեգործական հիմնադրամի միջոցով մի վայրկյանում ամբողջ աշխարհի հայերը կապվում են իրար եւ սկսում են իրանք միջոցները ներդնել հանուն իրենց հայրենիքի, հանուն իրենց երկրի, հանուն իրենց պետականության։ Մենք պիտի մի բան մտածենք, որ սրանք սկսեն ատել դա եւ սկսեն չնվիրել, չօգնել, ոչ մի ձեւով, մոռացեք։ Անհատական հայերը թող լավ լինեն, այդ անհատական հայերին մենք հեշտությամբ կառնենք, այդ անհատական հայերին մի թեթև մի քիչ փողի այդ կանաչ գույնը ցույց կտանք, կգան եւ կպահենք իրանց մեր մոտ, բայց միավորված եթե լինեն կհզորանան, հետո չի լինի դրանց կառավարել։ Եվ այս զգացողությունը, այս հայատյացության անընդհատ տարածել, անընդհատ եւ այլն, դա հիմնավորված ինչ-որ մի ծրագիր է, որի վրա աշխատում են շատ լուրջ ուժեր, որպեսզի մեզ տկարացնեն։ Բայց այտենց ասենք ու նստենք կնշանակի մենք էշ էինք լրիվ, որտեղ ասեցինք, լսեցինք ինչ-որ մեկից ենթարկվեցինք ու մենք կուլ գնացինք։ Բայց մենք էշ չենք եւ մենք կուլ չենք գնալու։ Եվ մենք կուլ գնալու իրավունք չունենք, որովհետեւ գիտեք ինչ։ 3 օր առաջ ապացուցվեց, որ ժողովուրդը ունի առողջ ջիղ։ Ժողովուրդը ինչքան էլ վհատված լինի, ինչքան էլ որ
սուքի մեջ լինի, ինչքան էլ որ դաժան վիճակում լինի, ժողովուրդը ամենահզոր ուժն է։ Եվ չես կարող նրանց անտեսել։ Այո, աշխարհը դարձել է մատերիալ աշխարհ, փողով ամեն ինչ անում են, փողով էս կանեն, բայց գիտեք ինչ, մի հատ տեղ է գալիս, որ մարդիկ, ովքեր որ ունեն ավելի մեծ արժեքներ իրանց մեջ, թքած ունեն այդ փողի վրա։ Այդ մեն մարդիկ, ովքեր որ կարողացել են դիմակայեն ամենադժվար պայմաններում ապրեն, հանուն հայրենիքի, հանուն իրանց զավակների, հանուն իրանց հաջորդ սերունդների, հանուն երբևէ Ասորստանի պես ասորիների պես առանց պետություն, առանց հայրենիք չմնալու, դիմակայում են ամեն ինչի։ Այդ մարդիկ կհաղթարեն ամեն ինչ։ Բայց այդ տեսակ մարդկանց գլխին ինչ որ մեկը ուզում է անընդհատ հարվածած լինի, որովհետև այդ մարդիկ կամ պետք է լինեն ստրուկի կարգավիճակում, որ իրանք հեշտությամբ անեն իրանց անելիքը, կամ եթե այդ մարդիկ սկսում են խոսալ, դառնում են ժեխեր։ Եթե այդ մարդիկ սկսում են խոսալ, այդ մարդիկ դառնում են անգրագետներ, այդ մարդիկ դառնում են ամպիտաններ, այդ մարդիկ դառնում են թուրքեր, հասկանում եք։ Ինչ է նշանակում հոգևոր առաջնորդ Շիրակի թեմի Աչապահյան։ Ինչ է նշանակում Էրմենիստանը հաղթեց, այդ ինչ եք ուզում ասեք։ Եվ դուք ուզում եք հավատացնել մեզ, առաջին քրիստոնյա ազգին, որ դուք հոգևորական եք, եւ դուք Աստծո ծառան եք, եւ դուք ծառայում եք ազգի հոգևոր կապիտալը, արժեքը մեծացնելու, սիրիր մերձավորիդ գաղափարը տալու, պաշտեք զմիմյանց եւ այլն, այս գաղափարները տալու, եւ ոչ թե դուք քաղաքական խաղեր ես խաղում, այլ իրական հոգևորական ես, ուզում ես մեզ համոզես, որ դու իրական հոգևորական ես, ինչպես կարող եք դուք նման բան թույլ տալ։ Իրական հոգևորականները, որոնք որ իրականում ունեցել են հոգևոր արժեքներ եւ իրականում մատուցել են հոգևոր արժեքներ, ազգի բարոյական եւ հոգևոր կապիտալն են գնալով մեծացրել։ Այդ մարդիկ իրավիճակներում, որտեղ որ այդ ազգի բարոյական եւ հոգևոր կապիտալը վնասի տակ է, նույնիսկ խելագարվել են։ Բայց դուք ընկած եք աթոռի կռիվ տալու, առանց գիտակցելու որևէ բան։ Այսինքն ինչքանով եք դուք տարբերվում այն աղջկանից, ով որ գրում է դե Երանի թող թուրքը գա մտնի Հայաստանի մեջ եւ սպանի բոլոր նրանց, ովքեր ձայն են տվել Նիկոլին։ Ժողովուրդ, Նիկոլը մի քանի տարի հետո կլինի արդեն թոշակի անցած, մի ուրիշ ղեկավար գա եւ այլն։ Դուք հայրենիքի պետականության մասին եք մտածում, թե անուններն է ձեզ կարևոր, թե անհատների համար եք մենակ մտածում, որ անհատից ինչ թելով ով է կախված եւ ում համար պետքա ինքը ում դուդուկը պետքա նվագի։ Այդ կարճ մտածողությունով, այդ քթի տակը մենակ տենալով մենք անընդհատ կորուստների առաջ ենք կանգնում, դուք հասկանում եք այդքան բանը։ Ես չեմ անի ոչ մի բան, տենց ինչ-որ չեմ, եթե ես չեմ տենալու դրա արդյունքները, թորներս են տենալու, դա թքած ունեմ թորների վրա էլ, երեխեքի վրա էլ, մյուսների վրա, ինձ ինչի սա պետք։ Հələ մի հատ դրա հակառակը պատկերացրեք։ Ես կնվիրվեմ ամբողջ ուժովս, ամեն ինչ կանեմ, ինչքան որ իմ ջանքերը, ուժը, տրամաբանությունը, ֆինանսն ու ֆիզիկականն ու ամեն ինչը կների, ամեն ինչ կանեմ, նույնիսկ եթե ես դրա արդյունքը ինքս չտեսնեմ։ Ես նույն ձևի զինվորի կարգավիճակով պետքա գնամ։ Պետքա ծառայեմ, որտեվ դա հանուն հայրենիքի է։ Դա հանուն իմ ազգի է, դա հանուն իմ տեսակի է։ Եթե ես հավատում եմ, եթե ես պաշտում եմ իմ ազգին ու իմ տեսակը, ուրեմն ես չեմ կարող անընդհատ փոխվեմ։ Որտեվ այդ տեսակը մի հատ է։ 1000 հատ մարդ կգա այդ ընթացքում, 1000 բան կփոխվի, տեսակը մի հատ է։ Ես դա պետքա պաշտեմ։ Եթե ես այդ աստիճան նվիրված եմ այդ տեսակին, այդ ցեղին, այդ ազգին, այդ գաղափարախոսությանն ու էությանը, ուրեմն ես անում եմ, որ իմ երեխեքն էլ տեսնեն, երեխեքը չտեսնեն, թորները տեսնեն, թորները չտեսնեն, թորների թորները տեսնեն,
Բայց իմ արած աշխատանքի արդյունքը նպաստելու է եւ միանալու է նրանց արած աշխատանքին, որ մենք ունենանք իսկապես հզոր հայրենիք։ Մեկը ինչ էլ որ ես տեսնեմ, ինչքան էլ փառքեր այսօր տեսնեմ, մի օր այս անտեր աշկերը փակվելու է գնա։ Եթե դրանից հետո ինձ էլ հետաքրքիր չի այս ազգի վերաբերյալ կամ այս պետականության ու այս հայրենիքի վերաբերյալ, ես շատ փոքր մարդ եմ, որ այդ լրիվ հազարամյակների պատմություն ունեցող եւ հուսանք, որ ապագային էլ հազարամյակների պատմություն կունենա այդ տեսակ հայրենիքն ու պետականությունը, դարձնեմ մենակ իմ քմահաճույքի հայրենիք։ Եվ հենց այդ է եղել մեր դեֆեկտը, որ մարդիկ քմահաճույքի հայրենիք են դարձրել։ Դե քմահաճույքի հայրենիքը, որ թարգմանես, թարգմանաբար կդառնա բիզնես սեփական։ Ունենալ շահեր, հարստանալ, ապօրինի հարստություն եւ այլն տարբեր այս տեսակ բաներ։ Գիտեք, եթե մենք ապերախտ մարդիկ չենք, եթե մենք ուզում ենք այսօր քթի տակ կորուստներն են, մեր քթի տակ այսօր կորուստներն են։ Բայց եթե մենք ապերախտ չենք հայրենիքի հանդեպ, սեփական հայրենիքի հանդեպ, սեփական ազգի հանդեպ, եթե մենք թշնամիներ չենք, ուրեմն մենք պետքա միավորվենք բոլորս ու բռնենք ազատագրման ճանապարհը։ Ազատագրելու համար մենք շատ բան ունենք ազատագրելու։ Մարդիկ խմած ժամանակ Տիգրան Մեծից բռնած բոլորին հիշում են, բայց հենց լրջանում են, մտածում են մենակ քթի տակի իրա լավ լինելը։ Բայց տենց չի լինի, ժողովուրդ։ Դու գիտեք այդ Տիգրան Մեծյան Հայաստանից մինչև հիմա ինչքան է փոքրացել։ Բկը փոքրանա։ Եթե անընդհատ աթոռի կռիվ մենակ լինի, ոչ թե գաղափարի համար պայքար, կփոքրանա, բա ինչ կլինի։ Մենք գործ ունենք անելու։ Եվ այդ գործը մենք չենք կարող անել ատելությամբ։ Այդ գործը պետքա մենք անենք սիրով։ Այդ գործը պետքա մենք անենք հանուն հայրենիքի, հանուն մեր զավակների, հանուն մեր թոռների, հանուն դեռ հարյուրավոր չծնված սերունդների, հանուն այն երեխեքի, կներեք, թող իրանք ներեն ինձ, որ ես երեխեք եմ ասում, իմ տարիքից դուրս գալով, բայց իրանց որպեսի պաշտոն է ասեմ հերոսների, ազգային հերոսների, որոնք իրենց կյանքը չխնայեցին սեփական հայրենիքի համար։ Այդ դրանք են ամենահզոր տղերքը, այդ դրանք են ուժեղ տղերքը, ոչ թե նրանք, ովքեր այդ հերոսների, մյուս ախպերների, որոնց կյանքը փրկվեց, այդ դադարից 1 ժամ չանցած արդեն քանդում էին ամբողջ հայկական պարլամենտը եւ այլն, որտեվ աթոռի կռիվը արդեն սկսել էր։ Եկեք ստեղ տրամաբանությամբ մի հատ այս ամեն ինչը փորձենք իրար կապենք եւ հասկանանք շահերը ինչ են, ումն են այդ շահերը, ինչի համար են դրանք առհասարակ։ Եվ հասկանանք, լավ, շահերն էլ, մյուսն էլ, թքած ամեն ինչի վրա ուրա գնալու այս տեսակ ճանապարով, այս տեսակ ատելության ճանապարով, այս հայրենիքը իրա պատմությամբ առհասարակ։ Այս ենք տալու մեր երեխեքին, մեր թոռներին, այս ենք տալու։ Սա ձեր հայրենիքն է, ատելությամբ լցված, ոչ մի ազգային գաղափար չենք կարողանում իմի բերենք, տարիներ իմի էինք բերել, դուրները չեկավ, սկսեցին քանդել, որ մի հատ միամիտ երեխա, միամիտ, 11 տարեկան, 10 տարեկան երեխա, ձեզ գա հարցնի, որպես ծնող, ասի պապ, մամ, մենք Երևանի մեջ պտտում ենք, գնում ենք, նայում ենք, քայլում ենք եւ այլն, տեսնում ենք, որ այսքան շքեղ պալատներ, դղյակներ եւ այլն, այսքան թանկանոց Rolls-Royce-ներ ու Maybach-ներ ու եսին ինչ էր ասես, էլ Ferrari, էլ Lamborghini, ինչ որ մտովը տանցնի կա։ Բա մենք ոնց չունեինք, ասենք, միջոցներ, զենք զինամթերքի առումով, որտեվ հաստատ մեր տղերքի դուխը ոչ մեկ չուներ, կռվելու կամքը ոչ մեկ չուներ։ Բա մենք ոնց չունեինք, պապ, մամ, երեխեն, որ հարցնի 10 տարեկանը, ինչ եք բացատրելու։ Սիրելի օլիգարխներ,
Ինչ եք բացատրել, պատկերացրեք մի օր ձեր երեխան, ձեր թոռը ձեզ կանգնի տենց հարց տա։ Ասի ես որ սենց ունեք ես ամեն ինչերը ունեցել եք եւ այլն։ Բայց ոնց է որ չունեիք այդ, կամ ասենք խոսքի օրինակ այդ շռայլ բաները, այդ ասենք, չգիտեմ, էլի այդ տներ մները որ սարքել եք, ասենք ինչքան տեղա ձեզ պետք ապրելու համար։ Գիտեք, մի անգամ Արթուր Մեսչյանը մի լավ խոսք ասեց այդ ուտել, ասեց տղեկ հասկացեք, չուտելն էլա կայֆ բան։ Չուտելն էլա լավ բան։ Այս մինչև երբ պետք է ուտեն։ Մինչև երբ, մինչև ուր։ Հետո մի օր է երեխեքը, հետո մի օր են խղճիդ հետ որ արդեն նստում ես հաշվի, որտեվ արդեն տարիներն ու ժամերը դառնում են քեզ համար իմաստալից շատ իմաստալից բաներ։ Շատ արդեն իմաստալից, երբ որ կյանքի տարիների հետ նստում ես արդեն հաշվի, ոչ թե ցուցամոլության տարիներ, լավ, էդի ցույց տվեցիր, էդի սարքիր, ավելի մեծը սարքիր, ավելի շատ առար, ավտոների ամենաթանկուներ հիմա սամալյոտներ ունես, էս ունեսեն, հետո վերջում ինչ-որ մի հատ պահ կա, մենության պահը, բոլորը հեռացան, գնացին, մնացիր մենակ, ինչ ես պատասխան տալու, դու քո խղճին, դու քո զավակին, որ հարցնում է, բա ինչի սենց եղավ, ինչ ես պատասխան տալու։ Կարակ ասեք, լավ, ընդունենք, որ դուք էլ մեր ազգից եք։ Այդ երկրում, չգիտեմ, տենց այդ պարքեր, այդ SNN-ն, չգիտեմ, ես ինչ ազգի երկիչին բերենք, երկի 500,000-ի վարդ առնենք, եսի մեզ քանի ես առնենք, չգիտեմ, են առնենք, լավ, մեզնից եք, արա դուք էլ մատ տղեկ ջան, պատասխանեք, ինչ եք պատասխանելու, որ այդ երեխեն քյորփեն գա, այն 8-10 տարեկանը ձեզ հարցնի, բան չի սենց եղավ։ Բա դուք ձեզ ընենց էիք պահում, ոնց որ աշխարհը մերնա, աշխարհը մերնա, այտենց այդ երկերի տակ, այդ երկիչներին փող եք տալի, դրանք եք դնում գռացնում էին, աշխարհը մերնա, աշխարհը մերնա, ամեն մի հայ աշխարհի տերնա եւ այլն, այտենց այդ չգիտեմ, մենք էլ նայում ենք ամենաթանկ ավտոները, ամենաթանկ ես, ամենաթանկ են, արա մարդիկ սկի կատու կամ շունչ են կարում, պայն առուց եք պահում կամ չգիտեմ, արջ եք պահում կամ ես ինչ եք անում, արա ախպեր, պապի ջան, հոպար ջան, բայց ինչ եղավ։ Ինչ եղավ։ Ինչ եք պատասխանելու տղեկ։ Ինչ եք ասելու այդ երեխեքին, որ այդ երեխեքը բավարարված լինեն։ Որ դուք այդքան բանի հասնելուց հետո այդ երեխու դեմ չփոքրանաք, չդառնաք խաղալիք, ծիծաղալու առիթ։ Ինչ եք պատասխանելու։ Ես գիտեմ, հիմա բոլորը ովքեր որ լսում են, մտածում են, ասում են, արա թո լավ արա, մոռացի արա։ Արա դու նայ քո գործերը լավ լինի, նայ բրթես առաջ, նայ sense option վեկալ է, սախ քեզ նվանես, բան sense։ Դուք եք մտածում, բայց հայ մարդիկ էլ ուրիշ բան են մտածում։ Հայ մարդիկ մտածում են իսկապես, որ կյանքում ավելի թանկ բաներ կա, քան այդ ձեր առած այդ թանկ ապրանքեղենը, որը կոպեկ չարժի, որը կոպեկ չարժի։ Եվ դրա համար հարկավոր է այսօր գոնե հասկանալ իրար, միավորվել իրար, պաշտել իրար։ Ինչի եմ ես քանի անգամ արդեն հաղորդման մեջ ասում եմ, ես պաշտում եմ իմ ազգին, իմ համար իմ ազգը պաշտանմունք է, այո, այդ որ ասում եք Գարեգին Նժդեի բառերն եք օգտագործում, դուք գիտեք, որ Գարեգին Նժդեը ցեղակրոն է, ինքը ազգապաշտ է եղել, գիտեք։ Հիմա երբ որ ես եմ ասում պաշտանմունք իբրև ազգի, այո, պաշտանմունքը շատ ավելի մեծ ու կարևոր գաղափար է, քան ուղղակի դե որ հայա։ Այդ հայա կեթան կծեցենք, կջարդենք, ձեռից կվեկալենք ինչ ունի։ Որ օտարերներ կարող է վախենային կեթանք, որտեվ կարող է մլիցա զանգի, օրինակի համար։ Բայց եթե տրամաբանությունը գա հասնի դրան, որ պաշտանմունք է, ոչ թե ուղղակի գիտակցություն, որ հա դիմացինս հայ է, եթե պաշտանմունքի է վերածված հայի մյուս հայերի միջև փոխհարաբերությունը պաշտանմունքի է եթե վերածվում։ Գիտեք, օրինակ, մարդիկ եկեղեցում քֆուր չեն տալի, հայոյանք չեն ասում, չէ, կներեք, էլի մի քիչ բառերը սենց ներողություն եմ խնդրում, այդ բոլոր բառերի գրական բառերը գիտեմ ես, բայց ուզում սենց մի ձևի տնավարի ասեմ, որ ավելի պարզ լինի։ Գիտեք ինչի չեն հայոյում եկեղեցում։ Դե ասում են հապերեսի աստծու տունն աստա չի կարելի, էլի քֆուր տալ չի կարելի բանել։ Մեր հայերը խոսք ունեն արտահայտություն, ասում են եկեղեցու դուռը մարդ չեն ծեծում ախպեր։ Ինչի չես ծեծում։ Ինչ տարբերություն եկեղեցին շինությունն է։
Եթե պրոբլեմ ունես, հետը բռնի ծեծի։ Ինչի չեն ծեծ։ Եկեղեցու դուռ աղբեր, Աստծո տունն է։ Իսկ եթե եկեղեցու մեջ օրինակ ասենք չեն ասում սուտ, ընդ գնում աղոթում են սուտ, մեղքերի թողություն բանես կոնում, դուս են գալի, դուսն են խափում։ Բայց եթե մեր մեջ պահեինք այդ եկեղեցին ազգային իմաստով եւ մեկս մյուսին պաշտանմունքի պես վերաբերվեինք, ասենք չեմ կարա խափեմ ես իրան, ինքը հայ է։ Չեմ կարա անկեղծ չլնեմ իր այդ, ինքը հայ է։ Չեմ կարա իր ուզածը չանեմ, որտեվ ինքը հայ է։ Ինքն էլ այտենց իմ մասին է մտածում։ Վերջ, մեր հոգիների մեջ կառուցեցինք մեր տաճարները, մեր հավատքի տաճարները, մեկս մյուսին պաշտելու եւ մեկս մյուսին նվիրվելու, մեկս մյուսին չդավաճանելու, մեկս մյուսին չվիրավորելու, չխափելու, չքցելու։ Եթե մենք դա կառուցենք, ինքնըստինքյան կմաքրվի մեր մեջից այս կեղտը, որը որ տարբեր ուղություններով ձգվող, տանող, սենց փողի առագաստներով սարքված նավեր են, որ ճոճվելով տանում են եւ չգիտեմ ավելի վատ բաներ չասեմ, հա, բայց ամեն դեպքում այդ մոլուցքը, այդ փողամոլությունը, մատերիալիզմը եւ այլ կեղտոտիզմերը կվերանան մեր մեջից, որտեղ մենք կհասկանանք, որ ավելի բարձր արժեքի ենք մենք պատասխան տալիս եւ այդ ավելի բարձր արժեքը դա մեր հայ լինելն է եւ մեկս մյուսին պաշտելն է, ոչ թե մենակ սիրել, պաշտել։ Սիրելը դա զգացողություն է։ Սիրելը կարող եք սիրել, զաժիգալկա կրակայրիչ։ Շատ եմ սիրում, որտեվ միշտ վառում է, այնպես չկա որ հանգարց չվառի։ Ինքը չի խոսում իմ հետ, չի պատասխանում, ես ուղղակի իրան սիրում եմ։ Ժամացույց, կոշիկ, շունը սիրում եմ, չի պատասխանում, ես ուղղակի սիրում եմ։ Երբ որ գալիս է հերթը մարդուն, պիտի հարգես։ Այդ հարգանքից պիտի ծնվեն տարիների ընթացքում արժեքներ։ Մենք պետք է մեկս մյուսի համար դառնանք անփոխարինելի արժեք, որ մենք կարողանանք մեկս մյուսին պահենք։ Այդ դա է պաշտանմունքը։ Ոչ թե սիրել։ Սիրես ինչ։ Զգացական ինչ-որ մի բան, որը որ կարա արագ մարի, երբ որ շահը մեջտեղ եկավ, էլ չեմ սիրում։ Նույնիսկ ընտանիքները կառուցվելուց, երբ որ ասում են շատ են իրար սիրում, հետո 6 ամիս հետո այնի մի հատ ուրիշ փաստաբանա, վարձանի ուրիշ փաստաբան, տունտեղ տալի քանդում, սպանում իրար, այն վերջի կոպեկը իրարից պոկում, բա ինչ եղավ։ Որտեվ սիրո վրա էր կառուցված այդ ընտանիքը, հարգանքի, արժեքի վրա չէր կառուցված։ Առաջացան այլ շահեր, փաստաբանները մտան մեջ, ասացին կարամ ես պոկեմ, կարամ եմ պոկեմ, դե պոկի մինչև վերջի խազը։ Բա ինչ է մտածում այն ժամանակ, երբ որ սիրո խոստովանություններ եւ այլն անիմաստ բաներ էր անում։ Այդ նույն այդ խմած մարդկանց հայրենիքի կենացներ խմելն է ու հետո երբ որ շահի մոմենտը գալիս է, որ ինքը կարա ինչ-որ մի բան ավելի կրճի, ինքը թալանում է։ Թքած ամեն ինչի վրա ախպեր ջան։ Անցած ելնի այս ամեն ինչի ժողովուրդ։ Հիմա մեր ժամանակն է միավորվելու, հիմա մեր ժամանակն է միմյանց պաշտելու, հիմա մեր ժամանակն է աշխատելու, որտեղ մենք ունենք 5 տարի ժամանակ։ Այդ 5 տարում հայից կան իր բոլոր առևտուրները։ Հայ ամեն հայ օրը $1 կտրամադրի, որպեսզի մեր գիտահետազոտական կենտրոնները Foundation of Armenian Science and Technology-ին զարգանա, ունենա մեծ հզոր միջոցներ, որ բոլոր աշխարհի բոլոր գիտնականները, ովքեր որ գնացել են ինչ-որ երկրներ վճարվում են, այդ մարդկանց վերադարձնենք, այդ մարդկանց վճարենք տարեկան 300-400,000 աշխատավարձեր, եթե մենք օրը $1 ամեն հայ արժեք որպես վճարի, մենք հեշտությամբ դա կտանք, օրը $1, ամեն հայ, մեծ բան չեմ ասում։ Եվ դա արդեն ես այդ նախագծի մասին խոսում եմ, կարող եք հետևել, միանալ եւ այլն, մտնեք Fast-ի մեջ, ձեր ներդրումը անեք, ամեն ամիս այդ գումարը տաք։ Մենք դա կտանք։ Մեր երկրում կստեղծվեն քաղաքական ուժեր, որովհետև ժողովուրդը դա է ուզում, որ այդ քաղաքական ուժերը ծառայեն իրենց։ Կլինի։ Հիմա այս իրավիճակը մի քիչ լավ չստացվեց, որովհետև բնականաբար, որտեղ որ փողը մտնում է, այդտեղ ամեն ինչ փչանում է։ Փողը մտավ, փորձեցին փչացնել եւ այլն, ինչ որից է։ Էդ էլ կհարթվի, կգա իր տեղը։ Բայց մենք պետք է
պաշտենք, մենք պետքա հարգենք, մենք պետքա սիրենք, պետքա նվիրվենք, պետքա տանք, որ հետո սպասենք արդյունք։ Ոչ թե թուրքը մեզ ասեց հայ հուրույթ, գնացեք ատեք ձեր պետությանը, ձեր պետականությանը, քանդեք եւ այլն, ու քանդեցինք, չէ։ Եկեք նայենք առաջ։ Եկեք ամեն հայ, որտեղ որ ապրում եք, ձեր կողքի հային պաշտեք։ Մի խափեք իրան, չեք կարա, եկեղեցու դռում սուտ չեն ասում, պատկերացրեք, այդ հայն էլ նույն ձևի տաճարակ իրա, ոնց որ դուք ձեր տաճարը ձեր հոգու մեջ, ձեր սրտի մեջ իրար պաշտում եք։ Եվ չեք պատրաստվում որևէ գումարի համար, որևէ գումարի դիմաց իրար դավաճանել, իրար քցել, իրար խափել, այդ ժամանակ մենք կզգանք հաղթանակի բերկրանքը։ Մինչև այդ այս ատելությամբ ոչ մի անգամ մենք չենք կարող ունենալ որևէ հաղթանակի անգամ նշույլներ, եթե մենք այս աստիճան պառակտված շարունակենք մնալը։ Շնորհակալ եմ բոլորից հետ, ես անընդհատ շարունակելու եմ խոսել այս հայը հայից առևտուր անելու մասին, անընդհատ շարունակելու եմ խոսել, որ ամեն օր $1 ամեն մի հայն կնվիրաբերի հայ լինելու արժեքի իբրև իր մուծումը կանի, որ բարձր տեխնոլոգիաները մեր երկրում զարգանան այս 5 տարի ժամանակվա մեջ։ Եվ մեր ազատագրման պայքարը արդեն կլինի անխուսափելի։ Դուք պատկերացնում եք, մի հատ մտքով թռիչք արեք 5 տարի հետո, եւ այդ մտքով թռիչքով տեսեք 5 տարի անց, եթե գիտությունը այն աստիճանա զարգացել, որ աշխարհի լավագույն գիտնականները հավաքվել են եւ վճարվում են ձեր հավաքական ուժի միջոցով եւ ծառայում են մեր պետությանը, մեր պետության մեջ են ստեղծագործում արարում, մեզ էլ խանգարել չի լինի։ Շնորհակալ եմ բոլորից հետ, տեսնում ձեզ, մինչ նոր հանդիպում, լավ մնացեք, անփորձանք եղեք եւ սիրով եղեք, պաշտենք միմյանց։